Asperger. Bir şey var, tasayı uğraşıyor. Şat uğraşıyor. Şat լուծենք, դա էլ պետք է լուծենք, ես տարվա ընթացքում կարող եմ, բայց որ ամենակարևոր հարցը որ անելու են, գալիք 5 տարվա ընթացքում Նուբարաշենի աղբավայրը, Էրեբունու աղբավայրը կոնսերվացնելու ենք, փակենք, ուրախենք, ուրախենք, ինչպես եք, գիշեր սիգի, իհարկե, եկեք անցնենք ես գիտեք, ես գիտեք ինչ եմ ուզում, հլա ասեք, ասեք, երբ մենք մեր երկիրը հանգիստ չի, երբ որ մենք բոլորս մեր գործով զբաղվենք ինտենսիվ ամեն օր եւ քրտնաջան ապրենք, ես վստահ եմ այդ օրը Ամբեգոյան Բրիգոյան Նորից բարեք, ոնցեք, ոնցեք, բարեք ձեզ, ինչպես եք, լավ եք, Ժորժան ողջույն, ոնցեք, լավ, լավ, եկել ենք մեր առաջին օրը քարոզարշավի, սկսենք հենց Նուբարաշենից, ու մենք մի անգամ արդեն հանդիպել էինք երևի մի քանի ամիս առաջ եւ կոնկրետ ինձ հանձնարարականներ տրվեցին ձեր կողմից, ասեցիք մի քանի կոնկրետ բան, առաջինը հանրային տրանսպորտն էր, ուզում եմ հիմա ձեր կարծիքը լսել դրա վերաբերյալ, ով ազ ով է օգտվում, գոհեք, նորմալ աշխատում են, երեկոյան ժամերին աշխատում, բայց ցանկալի կլինեն նաեւ 47-ը, ուրիշտեղ, հիմա մեկ այլ բան ասեմ, քանի որ հանրային տրանսպորտը մի քիչ այլ տրամաբանությամբ է զարգանալու, որովհետև մենք հիմա ունենալու ենք ավելի քիչ քանակով ավտոբուսներ, ավելի տարողունակ 5 ազելների փոխարեն, որոնք որ ավելի շատ էին, գծերը ավելի շատ էին, հիմա քիչ քանակով ավտոբուսների տրամաբանությունը մի փոքր այլ է, դուք ավտոբուսով երբ որ ինչ-որ մի տեղ պետք է գնաք, պետք է մի տեղ կանգառում իջնեք, մյուսը նստեք, բայց դրա համար կրկնակի չեք գանձվելու, միասնական տոմսային համակարգը դա մեզ թույլ է տալու իրականացնել, արդյունք դա էլ նորմալ տրամաբանություն է, գալիք տարվա չէ, գալիք 5 տարիների համար ամենակարևոր ծրագիրը, որ Նուբարաշենի համար ունենք, դա աղբավայրի կոնսերվացումն է, այո, եւ առաջին հերթին նուբարաշենցիները մեզ ասում են, որ պետքա կոնսերվացվի, եւ մենք դա անելու ենք, մենք ձեզ դա խոստանում ենք, եւ ինչպես նախկինում ինչ որ դուք ասել եք մենք արել ենք, հիմա էլ այն ինչ որ դուք ասում եք մենք անելու ենք, բոլոր հարցերով մենք մանկապարտեզի աշխատողներ ենք, ցանկանում ենք սոց փաթեթ հանգստի սոց հեսա բողոքը լսում ենք,
Հանգստի սոց փաթեթ ենք ցանկանում ունենալ։ Գերորիա, այո, ամբողջ քաղաքի անունից ենք ասում։ Շատ։ Դեսի մանկավարժները չունեն, դպրոցները ունեն, մենք չունենք։ Մեր կրթության վարչության հետ քննարկենք եւ հասկանանք ինչպես ենք անում, որ էլի Երևանին բոլոր մնացած համայնքների նկատմամբ առավելություն չտանք, այնպես անենք, որ Հայաստանով մեկ լինի այդ ծրագիրը։ Նաեւ մի հարց էլ ունեմ, նուկների սեփականաշնորհման հարցը։ Բազմաբնակարանը։ Չէ, առանձին նկների։ Իսկ դուք դիմել եք որպես ինքնական շինության սեփականաշնորհ։ Չենք դիմել, ժամկետը ուշացրել ենք, հասկացա։ Կարծում եմ, հա, լսում եմ։ Դպրոցը սարքել են 3 տարի, այս տարի էլ ոչ մի հույս չկա, որ երեխեք այնտեղ սովորեն, ինչ աշխատ։ Որտե՞ղ։ Ուր է պարոն Գասպարյանը։ Պարոն Գասպարյանը ուր է։ Ոչ չկա, 10 օր մնաց է դպրոցը բացվելու, բայց հա, վերջացնենք։ Դպրոցը ավարտել ենք, բայց ավարտել են, ծամոկը դրել են, ոնց որ թանգարան։ Շատ լավ։ Ես գալիք մեկ շաբաթվա ընթացքում ամենը պարոն Գասպարյան դպրոցը ավարտել է քաղշինը ընդհանրապես սեպտեմբերի 1 արդեն բացումը կլինի սեպտեմբերի 1-ին արդեն գործում է չէ դա հա սեպտեմբերի 1-ին երեխեքը ստեղ են արդեն դաս ունեն անկապարտեզ որ համանշանակ համարը եւ 10 համարը ինչպես կարելի է շոկին 50 ռոբե սпасել կանգարում մինչեւ 57 համանուկյան ուրա Ես հա պարոն Գասպարյան 50 ռոպե լինում է սпас 50 ռոպե մի քիչ չէ ես եմ սпасել կարող եմ եկել ուրիշ չասի 50 ռոպե չպետք լինի կարող է մի անգամ ինչ որ դեպք ա եղել հա ինչպես կարելի է տանից չկարենալ դուրս գալ եւ շներով շրջապատված ես ին հարցում առաջարկություն եմ արել որ Նուբարաշենի անունը փոխել դարձնել շնարհատ հնարավոր է ոչ ոչ չի երբ եթե դա հնարավոր ուրեմն հարգավոր է շների հարցը լուծել։ Այո, եւ շների հարցը 17 փողոցում, 17 փողոցում արդեն պատմություն ա դարել։ Նույնիսկ այդ Սանձազերծով են, ի՞նչ են այդ կազմակերպությունը ուղարկել դրանք։ Փողոցի քեսից շները շրջափակում են, երիկուն կլնի, առավոտ կլնի, չեն կարում կամ առաջ կնան, կամ հետ կնան եւ այլն։ Ձեր դիտողությունը ճիշտ է եւ ձեր դիտողության վերաբերյալ լուծումը 5 տարվա ընթացքում հաստատ կոնսերվացնում ենք 100%։ Ես հաջողություն եմ ցանկանում հաղթանակ ընտրա արշավում։ Շնորհակալ եմ։ 10 10 Հիմա ես իմ յուրահատուկ մոմենտ ունեմ ասելու։ Քիչ է հետևում որ մարդիկ տրանսպորտի բահով։ Վարորդը չծխի։ Վարորդը չծխի։ Իսկ վարորդը դուք տեսել եք որ ծխել է։ Չի, հիմա պարտքին ասենք։ Չէ, դուք տեսել եք որ ծխել է։ Ինձ համար ասեք։ Ես տեսել եմ։ Որ ավտոբուսի համար։ Համարը ես ոնց։ Չէ, որ համարն է։ Որ համարի ավտոբուսն է։ 97։ Երբ եք տեսել։ Անցա տեսել եմ։ Չէ, վերջին 1 ամսվա ընթացքում տեսել եք։ Հիմա դուք պատկերացրեք որ որովհետեւ մենք դրեց այդ խնդրի վերաբերյալ կոնկրետ գործողություն է։ Եթե ուղևորը ծխի։ Հիմա չկա դենտվան։ Հիմա իրական վերջի 1 ամսվա ընթացքում տեսել եք նման բան։ 97-ի վարորդ։ 97 ուտաս համար։ Շատ լավ։ Կապ չունի։ Շատ լավ։ Բայց նայ, այդ պատկերացրեք եթե ուղևորը ծխի։ Ինձ տվեք 1 շաբաթ ժամանակ։ Ունոսն բանալի։ Մաջուրի համար հարցը բարձրացնել։ Ես 3-րդ փողոցից եմ, 3-րդ փողոցի ամբողջ բնակչության անունից եմ հարցը բարձրացնում, որը նաև ամբողջ Նուբարաշեն համայնքին է վերաբերում։ Կարող եմ կարդալ, որովհետև այսօր արագ-արագ սարքում։ Մենք եկել ենք եւ ասում ենք, ասեք, եւ մենք կանենք։ Հիմա դրա համար ասեք։ Մենք տեղեկացնում ենք, որ տարիներ ի վեր չունենք ոռոգման ջուր։ Պատճառը ոռոգման ցանցի խողովակաշարի շարի հնությունն է, եւ որոշ տեղերում էլ ինչ-ինչ պատճառներով, ինչ որ անձանց կողմից գաղտնի խողովակաշարի ապա մոնտաժումը եւ անձնական նպատակների համար օգտագործումն է։ Նշեմ, մենք նվաշեմ ապրում ենք 30-ական թվականներից, ու միչեւ հիմա այսպեսի շատ վատ ոռոգման վիճակ չենք ունեցել։
Եթե նուբաշենի գտնվող այգին այստեղ ռոպման, դա չի նշանակում նուբաշենը ռոպման ջուր ունի։ Այո։ Սա մեկ վարկան, այն ինչ որ դուք հիմա բարձրաձայնում եք, դուք համարեք, որ հանձնարարականն է ֆիքսվում դրա հետ կապված։ Բայց պարոն Գասպարյանը ինձանից հեռու չպետք է գնա։ Պարոն Գասպարյան։ Պարոն թող լսի, լավ լսի։ Արի, արի լավ լսի։ Համարեն խոսում։ Ապրում եք քաղաքի աղբավարի մոտիկ ու կամաց կամաց մեր կանաչ այգիները վերանում են։ Մարդիկ չեն կարող ռոպման ջրով ջուր օգտագործեն։ Իր շատերը թողնում գնում են այս աղբավարի պատճառով այս մեր համայնքից։ 5 տարի տվեք մեզ աղբավարի հարցը մեզ։ Աղբավարը մի կողմ դրեք, մեզ ռոպման ջուր տվեք։ Որոքման ջրի սահողակները տարել են, չկա, հիմա նոր կառուցում են քիչ-քիչ։ Պարոն Ավինյան ջան, ձեր հանձնարարականով ասում ենք 5 տարվա ընթացքում, որ ամբողջ ցանցը վերականգնելու ենք, բայց լավ մտածեք, 1-2 տարի էլ կարող ենք ասել։ Շատ լավ, 2 տարվա ընթացքում եկեք ինդիվիդուալ չանենք, նու բարաշեն ամբողջ ձեր ամբողջությունը մենք ընդհանուր մտածում ենք ռոկման ցանցի նախագիծը արդեն բացած։ Շատ լավ, լսում եմ։ Մենք դա դիտարկում ենք կոնկրետ մեր լիազորությունը նախակրթարանների մասով, մենք այդ մասով դիտարկում ենք մանկապարտեզները։ Մանկապարտեզների մասով մենք առհասարակ առաջարկելու ենք ռեֆորմ իրականացնել, որպեսզի աշխատավարձային ֆոնդը վերանայի։ Շատ ուրախալիա, որ այստեղ մոտակայքում խոզաբուծառ ենք։ Ինչով է ուրախալի, եթե հսկող չկա, որ ժամը 7-ից հետո այնտեղ մաքրություն են անում, ինչ են անում, անտանելի հոդը տարածվում է լրիվ սովետաշը։ Մի հատ կարելի է զգուշացնել, ասել, եթե պահում ես, լավ ես անում, բայց ես մասին եմ, սանիտարական գործերը արեք։ Դեջի ամեն ինչ նորմալ է։ Դա ընդհանրում եմ առողջապահության մեր տեսչական մարմնի գործընկերների պատի հրավիրենք այդ մասով, բայց կարծում եմ դա նույնպես լուծելի հարց է։ Պատանը բացում ես այդ օդը փչում ես։ Խոզանոցի հարցը։ Այո, խոզանոցի ցերքից գաթով արդեն բոլոր չափով որտե պակասելա, որովհետեւ ես ասեմ էլի։ Կներեք էլի բոլոր։ Պարոն Ավինյան, շատ գոհ ենք այս տարի մեր թաղապետը, մեր բակը փողոցներ ասֆալտելա, երեխաները կարողանում են արդեն հեծանի վարել, շատ գոհ ենք, լուսավորությունը կա, սաղ լավ է, այն որ այսքան ժամանակ չի եղել ոչ ասֆալտ, ոչ լուսավորություն, շատ լավ է։ Պրոստը մի խնդիր է մնաց, այդ խնդիրն է, որ լուսենք շատ շնորհակալ կլինենք էլի ձեզանից։ Գազի հարցը կողքի փողոցներում կա էլի, մենք չունենք, կամ վառելա փայտով պիտի տակհասնենք, մի հատ մեծ խնդիր է, A13 թաղամասը։ A13 թաղամասը։ Մենք գազի ծրագիր ունենք։ Գազը ասում ենք հիմա, բան անում են ժամ, արդեն շիշկի սկսում են բանը, այս տարի պետքա ունենան դե թաղամասն էլ անել, 3-4 հատ թաղամաս այս տարի արդեն գազաֆիկացնել։ Շնորհակալություն, այսօր տնօրինի հետ խոսել ենք, շատ շնորհակալ ենք ձեզանից, ասֆալտից է շատ գոհ ենք, սաղ լավ է, որ ասացի մեկ էլ պարոն Ավինյան ջան, այդ համայնքային միջոցներն են, համայնքային միջոցները պետքա ուղղվեն այն կարիքներին, որոնք որ դուք ունեք, եւ հետեւապես մեր ծրագրի տրամաբանությունն էլ հենց դա է, եւ նաեւ ամբողջ բանը շնորհակալություն, շնորհակալություն։ Սկսեց ամենամեծ հարցը, մեկ էլ պարոն Ավինյան, մի հարց էլ կա, խմելու կներեք էլի, խմելու ջրի հետ կապված, Վիոլան եթե ինքը մենաշն որ հիմնար կա, ոչ մեկին ոչ ընդհառաջումա, ոչ ան։ Մի բարաշենում չի, հիմա բոլոր տեղերում այդ խնդիրը ունենք։ Խողովակա ջուր չունենք, իրոք ջուր չունենք։ Այո, աթաղամասը ընդհանուր ջրագծ։ Ընդհանրապես ջուր չունենք։ Եկող տարի ընդհանուր աթաղամասը անում ենք մծուկի, եկող տարվանից արդեն այդ խնդիրը չի լուծվում։ Մենք մեր թաղապետից շատ գոհ ենք, ասֆալտ եղավ, լուսն եղավ, դա էլ որելումա մի փոքր ուշ եկա, կներեք, երևի այդ հարցը արձարծվեց, նախադպրոցական հիմնարկների միայն առողջապահական փաթեթը մի քիչ շատ տարբեր է, ես դպրոցում էլ եմ աշխատել, մանկապարտեզում էլ երաժիշտ եմ, հաճելի կլիներ, որ այդ առողջապահականի հետ սոցփաթեթ… Ես այսպես ասեմ, այս մի հատվածը բարեփոխման, որ
մենք միայն Երևանը չենք կարող դիտարկել։ Սա միայն կրթության գիտության նախարարության հետ համադրելով մեր ջանքերը կարող ենք արդյունք ստանալ, որովհետև շատ անարդար կլինի, եթե մենք Երևանում որևէ մի ծրագիր անենք եւ դա հասանելի չլինի մարզերում։ Եվ այս առումով այնուամենայնիվ մենք որոշակի գործընթաց սկսել ենք նախակրթարանների մասով։ Տրանսպորտը 97 համարը գոհենք, եթե 10 համարը թույլ տա, որ 97-ը լավ աշխատի, այդ 10 համարը կամ հանի։ Ինչա որ, ինչա, ինչ մասնավորա։ Չի լինում, շատ բաց աշխատում։ Դա մերը չի, դա վստահաբար քաղաքային չի։ Բարոների էթիկայի կողմից, այսօր առավոտ այս կանգառից մի ոտքի վրա կանգնած հազիվ տեղավորվել ենք հավատացիկն ու Բարաշենի մեջտեղի կանգառում։ Մեկ էլ բանը, ախորի Սովետաշենի, որն է Հյունդայա, հիննա, հիգեր, հիգեր, երեք տարվա ընթացքում ենք դա փոխելու։ Ամեն օրի աշխատող ենք, իրոք դա ստրեսային ա լինում, էլի մի փոքր կտրված ժամերը, մի հատ ուշանում ես, դու վրթովում ես, այն խեղճ վարորդը պատասխանում ա, վերածում ա քաղաքական, վերջացնում են վարչապետով։ Ես բացատրեմ հիգերներ այդ ավտոբուսները մանուշակագույն, դրանք արդեն մոտավորապես 15 տարեկան են։ Հաջորդ փուլով մեր ավտոպարկի փոխարինման ծրագրում իրենք են դրված։ Իրենք հիմա աշխատում են մոտավորապես շահագործում են 120 հատ։ 249-ից 120 հատն է աշխատում, եւ հիմա 250 նոր էլեկտրոավտոբուսներ պետք է փոխարինեն դրանց։ Եվ 97-ը մինչև տրանս 11 անցկես օպերատորացնում։ Գալիս է դուն առաջ տաքսիով, հիմա գալիս է տրանս։ Այո։ Ինչը որ կա, լավը չէ։ Այ երկու ամիս առաջ ենք փոխել, եթե չեմ սխալվում։ Հա, հա, երկու մոտավորապես չեմ հիշում, բայց գոհենք, որ ինքը ամեն օր տաքսիով չի գալիս եւ կներեք, մեկ էլ այդ ճանապարհը աղբանոցի, որ հյուրել են կանչում, ասում են տեղով չեն գալիս։ Տեսնենք կոնսերվացնելու համար դա, այո, ամենակարևոր ծրագրերից մեկն է։ Հա, եղավ, շնորհակալ ենք, մնացածը համակերպում ենք։ Տրանսպորտի կապած մեր տրոլեյբուսները այստեղ 3 կիլոմետր ներքևում ավտոբուսի պարկում շրջվում եւ հետ են գնում։ Ուզում ենք հասկանալ հարավից։ Հա, հենց այստեղ 3 կիլոմետր։ Ավտոբուսի պարկի դիմացին էլ կարելի է օգտվել այդ խոսացել ենք, որ ընդհանուր ժամ ֆիքս են բնակիչները, որ ժամին որ իրաց պետք է, իրաց ներք պրովոդ միացնի ժամանակ աշխատի։ Ժամ ֆիքս են պետք է տան, որ արդեն այդ ժամերից սկսի աշխատել տրանսպորտը։ Երևանը բավականին թեթևացնում։ Այդ տրանսպորտը սկսում է աշխատել։ Ասացին դրան բնակիչները համադրելու են ժամերը ավտոբուսի։ Բնակիչները ժամեր կա, կոնկրետը ժամերին են ուզում անդրադառնալ։ Գրագետություն ա։ Հա, բավականին թեթևացնում։ Հաճա։ Ես աղբահություն մակրույներից մեկն եմ, Բարաշենի աշխատող, խնդրեմ ուղղակի գումարը բարձրացնենք, շատ ցածր գումարը, 150 հազար։ ԵԱՍՄ-ում եմ։ Հա, այո։ Դուք մակրուհի։ Մակրուհի, նու Բարաշենից, ու մեր գործը շատ է, մինչև մոստ գնենք, այսօր մոստից եկաք, տեսաք ինչ իդեալական մակրին է, գումարն ա չենք։ Ուղղակի խնդրում ենք այդ գումարային արդյունք։ Իրեն շնորհիվ եմ, մենք մաքուր ենք ապրում, իրոք շատ շնորհակալ ենք։ Բարաշենը մաքուր է։ Այո, իրոք շատ աշխատանքի համար եւ գնահատում ենք դա։ Ոնե քարտում ընթարում։ Դուք Երևանից եք աշխատում, իասում եմ։ Համարա 3-4 տարի։ Մեկ անգամ աշխատավարձի բարձրացում պետքա եղած լինել ձեզ մոտ, եղելա։ Սա մաքրողների մոտ աշխատավարձը բաքրել։ Մի անգամ բարձրացել են 100 կանից էր, հիմա 100, հա, հիմա նոր է դարձել, 2 տարի է որ դարձել, հա, բարձրացել։ 4 տարի աշխատել եմ 150։ Նույն թիվն է եղել։ Նույն թիվն է։ Շատ լավ։ Քարը տրակի պրեմիա ունի 20 հազար։ Լավ է, եք առողջ եք։ Ունեք հոսացած եք, ունեք էլի մենք։ Տանիքի գրքի չափակ։ Մենակ մեր ճարճարը։ Շնորհակալ։ Առաջնորդ մեր, հա, ընդացի չէ, չի դեր։ Ջա, եսեք ասեմ, բարձր։ Մեր պատասխանը մի հարց ունեմ, մի քիչ քաղաքականա չի դեմ։ Մեր պատասխանատուն է շատ մարդ տղայա, Սահակյան Կարուն, հոյա կապ մի հատ անձնավորություն ա, ընդհանրաճումա ծաղ աչխատումն էին։
Էլ ամենաթիվ մեծ մի հաց։ Պարոն Ավինյան, մի հաց։ Դիմա, արդյոք կարելի է ընդդրություն անել, որ մեր դրությունը մի Հայաստանի ճնշման տակ է, հարցերի հարցն է, քաղաքական հարցերը։ Էս կան ընդդրություններին երկա որ ստանը մեկ ժամանակ կորցնենք։ Ավելի լավ է դուք մնայիք, իմանը Սարգսը։ Ճարվիկյան Սարգսը։ Ես կարծում եմ դերևս մարդկությունը ավելի լավ կառավարման մեթոդ այս ժողովրդական օրենսդրությունը։ Չի, բան չունեմ ասել, դեմ չեմ, ես դեմ չեմ։ Այ ձեր առաջարկի։ Ես դուք մնայեք մի տարի երկուն, բայց ես հարցը էս իմի։ Շատ դժվար ժամանակներ, բայց մարդը հարց։ Մենք տարբեր ժամանակներում շատ դժվարին ժամանակներ ենք ունեցել, բայց շատ կարևոր է մենք ընտրությունների ժամանակ այդ ընտրությունը միշտ արդար ժողովրդավար ձևով կազմակերպենք։ Մենք քաղաքացիները խնդրում ենք բարձրախոսով խոսել։ Մեր բանը, մեր թաղամասը շատ կներեք էլի։ Գնանք, ախ, մեր թաղամասը գազ չկա։ Ես շատ շնորհակալ եմ վստահության համար, բայց ուղղակի ես կիսատ մնացել։ Մենք մի բան խոսեցինք, կիսատ չի մնացել, պարոն Գասպարյան, հիմա արի։ Հիշում եմ նախորդ անգամ գազի մեր փողոցը գտ հաղամասին։ Փուլը ասա։ Փուլը նախագծման փուլն էլ ենք անցել։ Նախագիծում ունենք, այսինքն։ Ինչ փուլ, այսինքն մրցույթի ադրվելու շինարարության հաջորդ փուլը։ Շինարարությունը մենք արել ենք, ինչ որ տրուբեկը տնգելու բանը մենք արել ենք։ Ժողովուրդը ամեն մեկը ինչով կարողանա օգնել։ Եթե պատրաստ ենք, բոլորով պատրաստ ենք դա։ Մնումը ժամկետ են ասա մարդկանց, որ այս հարցը ես հիշում եմ, որ մենք նախորդ անգամ քննարկել ենք։ Մեր 15 օրից արդեն գործընթացը կոնկրետ։ Շատ ուրախ կնենք, պարոն Գասպարյան։ Ես շատ կնես ցածրից ասեմ, էլի իմ կողմից ես երկայություն դա։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Մենակ ես ազնուշամ եմ ասում, ամբողջ թաղով չենք եկել ցավը տանում։ Եկեք հոգով ենք եկել, խնդրում ենք այս հարցին հետամուտ լինեք, հա։ Ուրեմն չկա մի հարց, որ դուք ասեք, մենք հետամուտ չունենք։ Ժամանակի հարց։ Մենք այլ հարց չունենք տալու։ Իմի կոնկրետ նոր, ասենք, բնակարաններ ասեցի, արդեն սարքը վեր, բայց մենք սաղը GPRS-ի խնդիր ունենք։ Ասենք, եթե GPRS-ը դնում ենք նախկինով, նախկին գծագրերով, սա համապատասխանում է, բայց այսօրվա GPRS-ով, եթե մի GPRS-ա խփում, այդ GPRS-ով տները ամեն մեկ է թվում մեկի վրա է դուս գալու։ Այդ խնդիրը ոնց կարելի է լուծել։ Այդ խնդիրը մենք լուծել ենք տարբեր թաղամասերում եւ կարծում եմ այդ խնդիրը կարող ենք լուծել, նենց ոնց որ լուծել ենք օրինակ հաղթանակում մյուսում։ Մի կոնկրետ խնդիր կա։ Կոնկրետ թաղեր են, բանա երևի, սեփական տների թաղ։ Կոնկրետ հա, սա սեփական տները, այդ 13 թաղամասն է, 17, այդ հարաստ պատահուն Ավինյան ջան, որ խնդիրը շատ է իրոք։ Մենք պարոն Կատվալյանի հետ կխոսենք կոնկրետ այս հարցի կազմակերպական մասով։ Իմի կոնկրետ ես տունը ավարտեմ արդեն հասցրել, բդի ավարտականը չեք կարում։ Դեռ չեմ զբաղվել, որովհետև գիտեմ, որ զբաղվում կարող չստացվի հետո։ Իսկ բոլորին նա հարևաններն է ունեն։ Բոլորին էլ խնդիր ունեմ, բոլորին։ Իմի կոնկրետը թե ահագին տներ կա, արդեն պատրաստ է դրան, բայց ոչ ոք չի կարող։ Պարոն Կատվալյան ջան, մի հատ շփվեք իրար։ Մի հատ գնանք այնտեղ ժողովուրդ։ Ես խոստանում եմ հետևյալը։ Գնանք մի հատ խոսենք, հետո էլ իջնեմ, ինչքան հարց լինի, մինչև բոլոր հարցերը չսպառենք, չեմ գնում։ Լավ։ Իհարկե։ Մեծ հաճույք։ Պարոն Ավինյան, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, ես ոչ մի պահանջ չունեմ, որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, շնորհակալ եմ, որ վերջին 5 տարում, ես գիտեմ իմ իրավունքը որն է, պարտականությունները զբաղուց եմ իմացել, իրավունքներս վերջին 5 տարին, հավատում եմ ձեզ շատ, որովհետև դուք երբ որ COVID-19-ի ժամանակ ղեկավարում էիք ամբողջ պրոցեսը, ձեր շնորհիվ մենք հաղթահարեցինք շատ արագ այդ ամբողջ պրոցեսը, այնպես որ շնորհակալ եմ եւ վստահ եմ, ներողություն խոսում եմ, եւ վստահ եմ, որ դուք կանեք ամեն ինչ, փոխեցիք տրանսպորտը, փոխեցիք, եւ ասեմ, որ որպես Երևանի
բնակիչ, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինձ վերջապես մարդ եմ զգում։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Մենք ենք շնորհակալ։ Ես ուրիշ տեխնացիում չեմ տեսնում։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ վստահության համար։ Շատ շատ։ Ինչ նայեք, ինչ նայեք շնորհակալ։ Լավ է, չէ՞։ Ինչ են արի ստերիլիզացված։ Ես նո բարաշենցի շները ուրիշ են։ Ուր են գնում։ Hayır canım.